Բարեւս, Ինեսով ես ինձ ես մորի թայբը եւ Վեճալման եւ իմ քույրիկ Արտեմիդան։ Մենք այսօր կնկարենք թե ինչպես հարկնել օղացել տիկնիկին։ Դե, գնացի։ Գնացինք։ Արաշահեր ջուրն եք բացում։ Ջուր։ Հետո ինչ։ Եկա երմանդուզի։ Հիմա բեկա։ Ճացնենք։ Չեք պակում ջուրը։ Վարկյան։ Պետք է վերցնի։ Չէ, մի վարկյան, դիր։ Չես դուր։ Նրա արդեն նրա մազերը։ Իսկ հիմա պետք է վերցնենք։ Ուրեմն շատ քիչ ոյ շամպուն դա ջուրը փակեմ չէ իսկ հիմա պետք է ուշադրություն մազերը լվանալ ու հետո կասենք մամին Անկա, մի բան հարցնեմ, տիկնիկյանում ի՞նչ ես դրել։ Եկա։ Եկա։ Իսկ հիմա Մարին եմ, այդ կոկատու Մոնիկա։ Տիկնիկի համար այդ կոպկան շատ մեծ է, ոչ։ Նորացել էի, որ դու հատուկ դրա այդ ես նարանքներ։ Դե, երբի կտաս ես այս անգամ անան։ Ստացի։ Լավ, մեկ անգամ դու, մեկ անգամ ես։ Լավ, համաձայն ես։ Այո։ Հետո հիմա ես եմ նվացնեմ ջրի տակ։ Ես մի վարկյան դիրստեմ։ Սառնը։ Ոչ ոչ։ Սառնը պետք։ Այդ ոչ անխաստում։ Մեկ ոչ։ Մերկան։ Երեխան իրենց այդ մի բան խնդրեմ, աշխատեք բարձր խոսացեք։ Դե լավ դու։ Իսկ հիմա մենք խորացնենք տիկնիկին, երբ որ արդեն երկրորդ վիճան հանենք, Մոնիկան է լվանալու տիկնիկին, եւ նա մենք արդեն շուտ կհագցնենք։ Այո։ Եվ երբ որ Մոնիկայի ժամանակ լինի, մենք նրա մազերը կփրենենք, չորացնենք, շորի կհագցնենք, չէ՞։ Այո։ Դե, բաժանում եմ բաժանթագրվել իմ արեքին եւ դնել լայք։